տարվա շեմին բազմաթիվ անձեր պարտավորություն են վերցնում, խոստումներ են տալիս, resolution, չէ, ես եկող տարվա մեջ էլ չեմ ծխելու, այլևս չեմ խմելու, չեմ բարկանալու, չեմ նախանձելու, որ կրամոլ չեմ լինելու, այսինքն շատակեր, ֆինանսական միջոցներս ռացիոնալ ձևով պիտի ծախսեմ, հայուրանք չեմ տալու և շատ ու շատ բաներ։ Կարճ ժամանակի համար հնարավոր է, որ հաջողության հասնեն, բայց հիմնականում ձախողում են։ Իսկ նրանք, ովքեր որ աշխարհահռչակ բամբասողներ են, աշխարհահռչակը բառի նեգատիվ իմաստով, լավ ասենք, տխրահռչակ բամբասողներ են, երբեք պարտավորություն չեն վերցնում բամբասանքը վերջ տալու, որովհետև դա իրենց սիրած զբաղումն է։ Լույսը բացվեց հարևանների հետ սուրճի սեղանի շուրջը, ապա այս բջային հեռախոս կոչվածը, մի լավ դրանով էլ կշահագործեն, Skype-ն էլ կա աշխարհի բոլոր ծայրերում։ Բերե ողորմի։ Այո, այդ պատասխանատվությունները մարդիկ վերցնում են։ Լավ է, որ մարդկային ջանքերով կարողանան մի բանի հասնել, սակայն հաճախ ձախողում են։ Սուրբ գրային սկզբունք է ժուշկալությունը։ Անգլենով կոչվում է self-control, ռուսերեն վազդիրժանյե, հունարեն էլ ասենք, էկրատիա բառը, որ նշանակում է անձդ զսպել։ Եվ սա շատ լավ ու հիանալի մի հատկություն է, ինքնազսպում, այսինքն փորձել բացասական երևույթները կանխել կամ հսկողության տակ դնել։ Ինքնազսպող հատկությունը ձեռք բերելու համար աշխարհի մարդիկ ինչ են գործածում, անձի զորությունները և կամք են դնում դրա մեջ։ Ու ասեցինք, որ հաճախ նրանք այդ բանը չեն կարողանում անել, ձախողվում են։ Հավատացյալի համար ժուշկալ լինելը, ինքնազսպող լինելը ուրիշ մեկ երևույթ է, ուրիշ մեկ սկզբունք է հետապնդում, պիտի հասկանանք մեխանիզմը, ինչպես է դա գործադրում։ Աստծո խոսքը ասում է, ուժով չէ, զորությամբ չէ, այլ իմ հոգիովս է։ Ուրեմն մարդկային ուժն ու զորությունը սահմանափակ են և հաճախ ձախողվում են, սակայն Աստծո հոգու զորությունը ինչ, հիմա բազմակետ դնենք, որ քիչ հետո այդ բանը բացահայտենք։ Երբ որ մեկը ճշմարտապես ապաշխարում է, մենք ինչ ենք հաճախ նշում ճշմարտապես, որտեղ մարդիկ կան, որ ապաշխարում են ու կեղծ է այդ ապաշխարությունը, սրտի փոփոխություն տեղի չի ունենում, միայն մտքով մի փոքր լուսավորություն և հաճախ էլ այն անցնում գնում է, ինչ ապաշխարություն, ինչ բան, որ է բան չփոխվեց։ Երբ որ մեկը ճշմարտապես ապաշխարում է, այսինքն խոնարելով Հիսուս Քրիստոսին Տեր և Փրկիչը ընդունում, Աստված նրան շնորում է Սուրբ Հոգին։ Եփեսացիս առաջի գլուխ 13 համարը վառ ապացույցն է դրա։ Երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, այստեղից հեքիաթ չենք լսում, ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է։ Սուրբ Հոգին գալիս է նրա մեջ, Սուրբ Հոգին իր հետ բերում է իր պտուղը, Սուրբ Հոգու էությունն է սա, և այդ պտուղը 9 բաղադրիչներից կամ առաքինություններից է բաղկացած։ Գաղատացիս 5-րդ գլուխ 22-23 համարներ։
աստվածային սեր, գերիվեր, ամեն բանի գլուխը, հիանալի մի սեր, անսահման, չփոխվող սեր, խնդություն, սա ավելի է, քան ուրախությունը, ջոյ, ով կարող է հավատացյալի սրտից այդ ուրախությունը հանել։ Եթե սատանային հաջողվում է, ուրեմն հավատացյալը իր հավատքի կյանքի մեջ ամուր կանգնած չէ։ Խաղաղություն, որ ամեն մտքից վեր է, երկայն մտություն, երկար համբերել, long suffering, բոլորս սրապետկությունը շատ ունենք, քաղցրություն, ճաշակեցեք և տեսեք, որ Տերը քաղցր է, բարություն, հավատարմություն, աշխարհի մեջ կգտնվի հավատարմություն, հեզություն, չէ, այս աշխարհի սկզբունքը զորբա լինես ավելի լավ է, հեզությունը չի գնահատվում։ Եվ վերջինը, որ նշվում է, որն է, ժուշկալություն, ինքնազսպում, self-control, վազդերժանի է, ուրեմը, ինը տարբեր առաքինություններ, սակայն մեկ պտուղ, ոչ թե ինը պտուղներ, այլ մեկ պտուղ։ Այս կարգի բաներ աշխարհի մեջ էլ կա, խաղաղություն, սեր, խնդություն, երկայնմտություն, բարություն, բայց ադամորդիներին, այսինքն անապաշխար մարդկանց ունեցածը, միայն բնավորության գիծ է, որ կեղծ է, մի բան, որ փոփոխվում է, դա իրական չէ։ Ունեցած խաղաղությունը այլևս չուներ, մեկին սիրում էր, հիմա ատում է, այդ սեր է։ Աստված մարմնի կամ ադամական բնության դիմագիծը, բաղադրությունը, ingredients-ը, մեզ ներկայացնում է Գաղատացի 5-րդ գլխի 19-21 համարներում։ Փորձեք մի լավ բան գտնեք այստեղ, պիտի կարդանք։ Արդ մարմնի գործերը հայտնի են, որոնք են շնություն, պորնկություն, չէ, մենք այդ բանը չենք անում։ Շատ հնարավոր է, որ չես անում, հավատում ենք, սակայն Աստված ասում է, դրա պոտենցիալը քո մեջ կա։ Պղծություն, գիճություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպարակտություններ, բաժանումներ, բոլորը հոգնակի են գալիս։ Նայվասկներ, մարդասպանություններ, գինովություններ, անարակություններ և ինչ որ սրանց նման են, որ հիմիկվանից ես ձեզ կասեմ, ինչպես առաջվանից էլ ասում է, որ այսպիսի բաներ, գործողները, Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Ուրեմն սա Ադամի բնությունն է, բոլոր մարդկանց մեջ փաթեթով, փաքիջով եկած է, թող չասեն, այ, իմ մեջ էս բանը չկա, կա, ուղակի հարմար հող չկա, որ այդ պոտենցիալը արտահայտվի։ Եվ ինչպիսի կոնտրաստ ենք տեսնում, չէ, Աստծո Սուրբ Հոգու պտուղի և մարմնի գործերի միջև, 180 աստիճանի տարբերությամբ, մարդու սիրտը պեղծ է, ամեն բանից չար և խիստ խաբեբայ է։ Եվ որ ասում ենք սիրտը, պիտի հասկանանք մեր մտածումների կենտրոնը։ Եվ հաճախ ասում են, ինչ լավ մարդ է այս մարդը։ Աստու արջև լավ մարդ չկա, արդար մեկը չկա։ Այդ մարդը լավ կարող է կոչվել ուրիշ մարդկանց հետ հարաբերությամբ, համեմատաբար, բայց իր բնությունը այսպիսին է, Աստված է այն մեր արջև հանում։ Եվ գիտեք, մանավանդ առիթների ժամանակ և շատ հաճախ այդ ամենը երեսպաշտություն և քծնանք է, Աստված քեզ քու սրտի պես թող տա, Աստված քեզ որ քու սրտի պես տա, դա անեծք է, որտև քու սիրտը չարությամբ և ամեն մեղքերով լեցուն է։ Եվ այսպես, ինքնազսպում, ժուշկալություն, ինը առաքինություններից մեկը։ Քրիստոնեական քարակտերը,
որ հաճախ հայերեն թարգմանվում է որպես բնավորություն, բայց ավելի շատ պիտի հասկանանք որպես նկարագիր։ Այն ձեռքբերովի է։ Քրիստոնյական նկարագիրը մեր սրտի մեջ չկա, այն դրսից է գալիս, ինչպես Սուրբ Հոգու միջոցով է մեր մեջ գալիս։ Եվ ձևավորում է ու զարգանում է Պողոս առաքյալի հետևյալ խոսքերի հիման վրա, որ Գաղատացիների 2:20-ն է, իր անձնական օրինակն է բերում։ Քրիստոսի հետ խաչը ելա։ Եվ այլ կենթանի են ոչ թե ես, հապա Քրիստոս կենթանի է իմ մեջս։ Հիմա որ ես մամնովս ապրում եմ, Աստծո որդու հավատքով եմ ապրում, որ ինձ սիրեց և իր անձը ինձ համար մատնեց։ Աշխարհի համար մեռած, Աստծո համար կենթանի, ահա Աստծո ուզած ամեն հավատացյալից։ Սակայն հաճախ հակառակն ենք տեսնում. Աստծո համար մեռած վիճակ, աշխարհի համար կենթանի։ Այդպիսի հավատացյալ կլինի, Աստծո առջև ինչպես պիտի ներկանաս։ Բոլոր հոգևոր հաջողությունների գրավականը այս սկզբունքն է, որ 2000 տարի առաջ մենք Քրիստոսի հետ խաչը ելանք, մեր հին մարդը, այդ պղծությունները, որ կարդացինք, հիմա որ մենք կենթանի ենք, որովհետև Սուրբ Հոգին մեր մեջ եկավ և մեզ հարություն տվեց, կենթանացրեց։ Այդ պարագային գործում է աստվածային հետևյալ հիանալի սկզբունքը։ Հովանու 15-րդ գլուխ 1-8 համարները կարդում ենք։ Տեր Իսուսի խոսքերն են. «Ես եմ որդատունքը և իմ հայրս մշակն է, ամեն ճյուղ, որ իմ վրաս է և պտուղ չի բերում, կտրում է այդ. Նա, որ պտուղ է բերում, մաքրում է նրան, որպիսի ավելի պտուղ բերի. Դուք հիմա մաքուր եք այն խոսքով, որ ձեզ խոսել եմ. Իմ մեջը սկեցեք, ես էլ ձեր մեջ, ինչպես ճյուղը չի կարող ինք իրենից պտուղ բերել, եթե որդատունքի վրա հաստատված չլնի, նույնպես էլ դուք չեք կարող, եթե իմ վրաս հաստատված չլնեք. Ես եմ որդատունքը և դուք ճյուղերն եք. Նա, որ իմ վրա հաստատված է, ես էլ նրա վրա, նա շատ պտուղ պիտի բերի, որովհետև առանց ինձ որևէ բան չեք կարող անել»։ Աստված Ադամի ձեռքից ոչինչ չի ընդունում։ Որպիսի Աստված մի բան ընդունի, Սուրբ Հոգու ներգործությունը պիտի լինի։ Հիսուս ասաց, առանց ինձ որևէ բան չեք կարող անել։ Եվ Աստված ասում է, շատերը վազում են, բայց ես իրենց չուղարկեցի։ Ուրեմն ինչ է դա։ Մարդկային սկզբունքների հիման վրա, անձի ցանկության համեմատ։ Եթե մեկի ին վրա հաստատված չէ, նա ճյուղի պես դուրս ձգված ու չորացած է, և որ ժողովում են ու կրակն են նետում ու այրում են։ Եթե դուք իմ մեջս կենաք և իմ խոսքերն էլ ձեր մեջ կենան, ինչ որ ուզեք, պիտի խնդրեք և պիտի ելա ձեզ, որտեվ Աստծո ուզածի նրա կամքի համար պիտի խնդրեք և Աստված պիտի շնորի։ Սրանով իմ հայրս փառավորվեց, որպեսզի դուք շատ պտուղ բերեք և իմ աշակերտներս լինեք։ Ուրեմն պտուղ բերենք, այդ թվում նաև ժուշկալությունը։ Ի տարբերություն վերը նշված Սուրբ Հոգու մյուս առաքինությունների, որ այդ պտուղի մեջ է մտնում, օրինակ սերը, խնդություն, խաղություն, քաղցություն, բարություն, երբ որ Հոգու մեջ ենք, այս ամենը ինքնաբուխ ձևով արտահայտվում է։ Սակայն ժուշկալության պարագան տարբեր է։ Սրա համար գործում է ուրիշ սկզբունք։ Աստու խոսքը ասում է, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք։ Ահա, որպիսի մենք այդ ժուշկալությունը ունենանք, պիտի ջանք անենք և թուլասիրտ չգտնվենք։ Դրա համար ինչ է պետք, ընթացք է պետք, ժամանակ է պետք, որ այդ ժուշկալությունը մեր մեջ ձևավորվի։ Ճիշտ, ինչպես առաջի Կորինթացիներին գրված նամակում է, 9-րդ գլուխ և 25 համարը հետևյալն է ասում.
ամեն ով որ մրցում է, ամեն բանի մեջ չափավորություն է պահում։ Բնագրային բառը ժուշկալություն է պահում, կամ self-control, անձը, իր անձը հսկողության տակ է պահում։ Աշխարհի մարդիկ եղծանելի պսակ առնելու համար, մենք էլ այն եղծանելի, որ Տերը իրեն սիրողների և իրեն նվիրողների համար պատրաստել է։ Ուրեմն, չափավոր, անգլենով մեկ բառը ևս գործածում է, temperate, կամ self-control, ինքնազսպում, ժուշկալություն, տեսնում եք, քանի բառեր կան։ Տեր Իսուս Քրիստոս մեր իդեալն է, մեր ամենալավագույն և անփոխանելի օրինակը։ Եբրայցի 12-րդ գլուխ և 2-րդ համար ասում է, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին և կատարողին, այդ հավատքը գործադրության մեջ դնողին, Հիսուսին։ Նա կատարյալ է, նա սուրբ է և միակ սուրբն է։ Ահա, աստվածային առաքինությունները նրա էությունն է։ Եվ Սուրբ Հոգով մեր մեջ եկավ այդ առաքինությունները, որ կոչում է Սուրբ Հոգու պտուղ, 9 բաղադրիչներից բաղկացած։ Որդատունքի օրինակը շատ լավ օրինակ է մեզ համար, եթե մենք Հիսուսի վրա հաստատված ենք, կանաչ ճյուղի նման ենք, որ սնվում ենք նրանից, այսինքն Սուրբ Հոգին է մեր կյանքերը առաջ շարժում, ինքն է մեզ առաջնորդում մեր գործերի, մեր վարմունքի մեջ։ Եփեսացի 5:1 ասում է, Աստծուն նմանող եղեք սիրելի զավակների պես։ Ինչպես նմանվենք։ Այս իրավիճակում կամ այդ դեպքի համար Հիսուս ինչպես կխոսեր, ինչպես կվարվեր, ինչպես իրեն կդրսևորեր, what would Jesus do? Հիսուս ինչ կաներ, մենք էլ նույն սկզբունքով պիտի առաջնորդվենք։ Դեսեք, Պողոս առաքյալը իր մեկ օրինակ է բերում, մի շարք օրինակներ, նաև այս մեկը, առաջի Կորինթացի 11:1, ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսին, ոմանք սխալ են հասկանում, որ մենք եթե Պողոսին նմանվենք, Պողոսն էլ Հիսուսին, ուրեմն մենք Հիսուսին կնմանվենք, ոչ, առաքյալը ուզում է ասել, որ ինչպես ես եմ Հիսուսին նմանվում, դուք էլ նրան նմանվեք, և դրա համար մեզ տրված է Սուրբ Գիրքը, ճշմարտության միակ աղբյուրը, սրանով է, որ մեր կյանքերը պիտի փոխվեն, սրանով է, որ մենք պիտի առաջնորդվենք։ Մի շատ հետաքրքիր դեպքի մասին պիտի պատմեմ, Քաջատեղյակ մեկն է պատմել և շատ հավաստի աղբյուրից է։ Պարսիկ Հանրայթ կինոռեժիսոր, բազմաթիվ ֆիլմերի հեղինակ Բահրամ Բեյզայի, ովքեր են լսել, այս ազդավորությունը որոշում է, որ նոր տարվա ուղերձ հղի քրիստոնյաներին, նրանց շնորհավորի, և այդ ուղերձը տանում է համշարի է, որ քաղաքացի են նշանակում, թերթին, և նրանք էլ հոժարական տպում են այդ ուղերձը, վերնագիրը, սեր, խաղաղություն և կյանք բերողի ծննդյան ավետիսը, այ քեզ բան։ Եվ հեղինակը պարսիկ է, շնորհավորում է բոլոր քրիստոնյաններին, այդ թվում նաև հայերին։ Եվ դրա մեջ գրված է նաև, որ ամեն ազգ կամ ամեն կրոնի հետևորդ իր առաջնորդին պիտի նմանվի։ Օրինակ, որպիսի մեկը լավ մոնղոլ լինի, ում պիտի նմանվի, Չինգիս խանին պիտի նմանվի։ Ո՞վ էր Չինգիս խանը, ասպատակող, նվաճող, իր ետևից ամայի դարձնող, բուդդիստներ ում պիտի նմանվեն, բուդդային պիտի նմանվեն, օրվա մեջ ծալապատի քանի ժամ պիտի մեդիտացիան են, ծույլ մարդու գործ չէ,
Ոչ ինքան չանի, մեդիտացիա եմ անում, ինչի՞։ Երկնային աստվածության պիտի հասնի, նիրվանայի պիտի հասնի։ Դա գիտության գագաթնակի հետ, որքան խապված են միլիարդավոր մարդիկ։ Նույն ձևով ճապոնացիները, շինտոյի սկզբունքները պիտի պահեն, իսկ պարսիկները ում պիտի նմանվեն։ Ոչ, Մուհամադից առավել նրանք նախընտրում են Ալիին։ Ալին Մուհամադի զարմիկն է եղել, որ նաև հետո դարձել է իր փեսան։ Չէ՞ որ Իսլամի մեջ տարբեր ճյուղավորումներ կան, պարսիկները շիա են, մյուս ուրիշ շատեր սուննի են և էլի բաժանումներ շատ կան։ Եվ այդ թերթի մեջ նկարագրված է։ Ամեն անգամ, երբ որ Ալին պատերազմից ետ էր գալիս, նվաճում էր և իր սուրը զոլֆաղար, երկոմից սուր կտրող արյան մեջ թաթախված, և ձիու ոտքերը ամբողջությամբ արյուն։ Եվ հարց է տալիս, մենք Ալիին պիտի նմանվենք։ Եվ գրում է, երանելի են այն ազգերը, ովքեր հետևում են Հիսուս Քրիստոսին, Իսայե Մասի, որ խաչի վրա անգամ իրեն խաչողներին, իր թշնամիներին ներեց, երանելի են այդ ազգերը։ Ինչ է կարծում, ինչ տեղի կունենա, թերթը տարածվեց, մարդիկ կարդացին, նույն օրը խմբագրատունը փակվեց, իսկ այս անձնավորությանը Բահրամ Բեյզայիին ձերբակալեցին և նա հայտնվեց պարսկական հատուկ ծառայությունների KGB, ասենք KGB-ի նկուղում դաստիարակչական աշխատանքներ տանելու համար։ Եվ պարզ է, ինչ դաստիարակչական աշխատանքներ տեղի ունեցան, և այս ազնվորությունը, որ մոլլաների այդ իսլամով թունավորված մթնոլորտի մեջ չկարողացավ ապրել և ստեղծագործել, ի վերջո Եվրոպայում հայտնվեց։ Այս ամենին ավելացնենք, որ բազմաթիվ աղանդներ կան, ոմանք քրիստոնյության տակ են մտել, իրենք իրենց սպասպարել են այնտեղ, օրինակ Եհովայի վկաններ, և իրենց դիմենք, ում եք դուք հետևում, Չարլզ Թեզ Ռասելին եք հետևում, այդ պիղծ անձնավորությունը, որ իր որդեգրած աղջկան բռնաբարել է, որի համար իր կինը դատարանում վկայություն է տվել, ահա նրա նկարագիրը, կամ մորմոններ, և գիտեք, հայերի մեջ մորմոնությունը տարածվում է, Հայաստանում մանավանդ ոտքի տեղ տվեցին, տարբեր տեղ իրենց գրասենյակները բացելով, մարդիկ են պատրաստում, հայերեն սովորեցնելով և տարածում են իրենց սպղծությունները։ Ջոզեֆ Սմիթը մորմոնի հետևորդների 11 կանանց կնության է առել, իրենց ամուսիններից բաժանել և կնության է առել։ Պիտի ասեք, այդ ամուսինները տղամարդ չէին, բա։ Ինքը ներկայանում է որպես վերջին օրերի միակ ճշմարիտ մարգարեն։ Հետևաբար, Աստված իրեն ասել է, որ գա այդ անձնավորությանը ասի, որ քո կինդ պատկանում է ինձ, և պատկերացրեք, ինչպիսի կանանց են նա ընտրում, ամենագեղեցիկներին։ Իսկ կանանցից մեկը եղել է մի աղջնակ Հելեն անունով 14 տարեկան։ Ահա այսպիսին է դիմագիծը այդպիսի առաջնորդների։ Հետևաբար, սիրելիս, երանելի ես, շատ օրհնված ես դու, որ հետևում ես Հիսուս Քրիստոսին և նրանով ապրում ես։ Աստված մարդեղացած մեր փրկության համար այդքան չարչարանք քաշած, հա, երկիր մոլորակի վրա եկավ, իր փառքը թողեց և չարչարյաց այդ խաչելությունը, որպիսի մենք փրկվենք, հարություն առավ մեռելներից 3-րդ օրը փառքով, հավիտյան կենդանի է, սրբություն սրբությանց մեր առաջնորդը։ Տեր Իսուս ասաց, ինչպես ես ձեզ սիրեցի,
դուք էլ մեկս մեկ սիրեք։ Ամեն մեկ բառը մարգարիտից ավելի թանկարժեք է։ Հիսուս ինչպես մեզ սիրեց, unconditionally, առանց պայմանի, չասավով դուք մեղավորներ, միատ գնացեք, մաքրվեցեք, հետո կգաք ինձ։ Մեզ սիրեց, երբ որ մենք մեղքերի և հանցանքների մեջ մեռած ենք, այն ժամանակ իր անձը մեզ համար զոհեց։ Հիսուս ասաց, ինձ նմանող եղեք, որ հեզեմ և սրտով խոնար։ Վերադառնանք ժուշկալությանը, թեև թվարկած Սուրբ Հոգու պտուղի այդ առաքինությունների շարքում վերջինն է գրված, ամենևին էլ չպիտի հասկանանք, որ այս առաքինությունը ամենից վերջինն է և կարևոր չէ, շատ կարևոր է, տեսեք, Պողոս առաքյալը, կարդում են Գործ Կառաքելոց 24-րդ գլուխ, 24-25 համարներում, Ֆելիքս Կուսակալի առջև էին տարել և ինքը վկայություն է տալիս։ Մի քանի օր հետո Ֆելիքս եկավ իր դրուսիղա կնոջ հետ, որ հրյա էր, ու Պողոսին կանչել տվեց և լսեց նրանից այն հավատքի մասին, որ Քրիստոս Հիսուսի վրա է։ Երբ նա արդարության, ժուշկալության ու գալիք դատաստանի վրայով էր խոսում, Ֆելիքս զարհուրելով պատասխան տվեց. «Դու հիմա գնա, երբ ժամանակ ունենամ, քեզ նորից կկանչեմ»։ Ուրեմն, խոսեցված բաներից մեկն էր ժուշկալությունն էր, ինքնազսպումը, self-control-ը, որ ադամական բնություն ունեցող մարդը աստվածային ժուշկալության չի կարող հասնել, իր մարդկային ջանքերն էլ որոշակի ժամանակի համար են, հետո կձախողվի և կգնա։ Հիմնավոր աստվածպաշտություն ունենալու համար ամեն հավատացյալին անհրաժեշտ է ժուշկալություն, այսինքն հին բնության վրա կոնտրոլ, հսկողություն, անձը սանձել։ Պետրոս առաքյալը իր երկրորդ նամակում գրում է հետևյալը. Առաջի գլուխ 3-8 համարներ։ Ինչպես իր աստվածային զորությանը, կյանքի և աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվավ նրա գիտությունով, որ մեզ փառքով ու առաքինությունով հրավիրեց, որոնցմով մեծամեծ ու պատվական խոստումներ են մեզ տրված, որպեսի դրանցով աստվածային բնությանը հաղորդակցվենք աշխարհի ցանկությունից առաջ եկած ապականությունից փախչելով։ Եվ այս բանի համար բոլոր ջանքերնիդ դրած ձեր հավատքի վրա առաքինություն ավելացրեք ու առաքինության վրա գիտություն և գիտության վրա ինչ, ժուշկալություն ու ժուշկալության վրա համբերություն ու համբերության վրա աստվածպաշտություն ու աստվածպաշտության վրա եղբայրասիրություն և այս ամենի վրա սեր, որ կատարելության կապն է, չէ, քանի որ այս բանները ձեր վրա կգտնվին և կաճեն, պարապ և անպտուղ չեն ձեզ թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ։ Ուրեմն, նշված բաների մեջ նաև մենք գտանք ժուշկալությունը և այն հետևում է աստվածային գիտությանը։ Ինչ է սա մեզ հուշում, որ այդ ժուշկալությունը ճանաչել և մեր մեջ զարգացնելը ոչ թե զգացմունք է, այլ գիտակցական քայլ է։ Իսկ ժուշկալությանը ինչ հետևեց, համբերություն, մի բան, որի պետքությունը բոլոր մարդիկ ունեն, չէ, համբերող լինելու։ Այն անձնավորությունը, որ ժուշկալ է, ինքնազսպող է, վստահաբար նաև համբերող է։ Ուրեմն, համբերություն հաստատվելու համար մեր կյանքերի մեջ, մենք փորձենք այդ ժուշկալությունը մեր մեջ իրականություն, կենդանություն հաստատենք, դարձնենք։ Պտուղ հասկացողությունը,
պատուղի ժամանակ ունի, չէ՞։ Ընդհանրապես պատուղի եթե է հասնում աշնանը մեծամասամբ, սակայն արևադարձային երկրներում ժամանակը կարծես թե իր ազդեցությունը քիչ ունի, գարնանն էլ կարող է լինել, ձմռանն էլ, չէ՞, որոշ ծառեր իրենց պտուղը նաև ձմռանն են բերում։ Օրինակ Հայաստանում, որ ծիրանը համաշխարհային, այսինքն ճանաչում ունի որպես ամենալավագույն ծիրանը, ընդամենը 3-4 շաբաթվա կյանք ունի, հունիսի վերջին հասունանում է, միջև հուլիսի վերջ և այլևս չկա։ Սուրբ հոգու պտուղը ժամանակ չի ճանաչում, ամառ, աշուն, գարուն չկա, բոլոր ժամանակների համար է, և այն մշտապես պայքարի բովքի մեջ է թրծվում, պայքար պիտի տանենք այդ ժուշկալությունը ունենալու համար, հին բնության հորի գծերի դեմ պայքար, պայքար, պայքար նախանձի, բարկության, անսանց կիրքի, ինչ է սա, սեռական սանձարձակությունների, որ այս դարաշրջանի չարիքն է, և աշխարը բարոյան լքված է, որ երբև այսպիսին չի եղել, և գնալով ավելի դեպի անդունդն է գնում։ Պայքար որ կրամոլության դեմ, շատակերության, վիճաբանող ու կրվարար կեցվածքի դեմ, պայքար լեզուն սանձելու, որ կան որ հորի գծեր ունի Ադամը, դրանց դեմ մենք պետք է պայքարենք և մեր անձը կարողանանք սանձենք։ Սուրբ գրային մի շարք համարներ պիտի բերենք և դրանց վրա պիտի քննարկենք ժուշկալությունը, ինքնազսպում, self-control։ Առակած 25-28-ը, Proverbs անգլենով, իր ոգին, անգլենով spirit-ի գրած, բայց հայերեն պիտի հասկանանք հին բնությունը, չզսպող մարդը, ով որ իր հին բնությունը Ադամին չի զսպում, փլած և անպարիսպ քաղաքի պես է, այսինքն խոցելի է, եթե մի քաղաք իր պարիսպը չունի, փլված է, թշնամիները հեշտությամբ այնտեղ կմտնեն։ Նշանակում է, Սուրբ հոգու մեջ չես, այլ մարմնի գործերի մեջ ես։ Առակաս 19:11, մարդու խոհեմությունը, նրա բարկությունը զսպում է։ Սիրելիս, որև է բան, քո բարկությունը թող չգրգրի, չբորբոքի, դա ավոր մի բան է, որտև շատ մեծ հետևանքներ է բերում, և Աստուխոսկը ասում է, արևը թող քու բարկությանը դվրա, մայր չմտնի, այսիքը այդ վիճակիցը ապաշխարի, անշուշտ գիտենք, որ արդարացված բարկություն կա, և դա տիրոչ բարկությունն է, Աստված ամեն օր մեղավորի վրա բարկացած է, ինչու, որտև իր որդուն զոհեց, և մարդիկ այդ արյունը ոտնակոխ են անում մերժելով, Աստված ամեն օր անհավատի վրա բարկացած է։ Հակոբոս առաքյալը գրում է առաջի գլուխ 19-20 համարներում, կարդանք, Ջեյմս Հակոբոս, առաջի գլուխ 19:20 համարները. Ուստի, իմ սիրելի եղբայրներս, և նաև քույրերս, ձեզ էլ ավերաբերում, ամեն մարդ թող արագ լինի լսելու մեջ և ծանր կամ դանդաղ, slow, խոսելու մեջ և ծանր դանդաղ բարկանալու մեջ, մի քանի վարկյան, եթե համբերես այդ բարկությունը չի եղնի։ Վասնզի, մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում, որտև եվ որ բարկանում ես, դրա հետևանքում ինչ է դուրս գալիս, քո բերանիցդ խոսքեր են դուրս գալիս, որ հետո զղջում ես, հետո ամաչում ես քեզանից, այո, կապաշխարես Աստված կների, բայց
Ինչու այդ վիճակի մեջ ընկնես? Առակաս 14-17 իմաստության գիրք է, չէ՞, ինչպես ամբողջ գիրքը, սակայն այստեղ ավելի շատ հավաքված են այդ բաները, որոնք մարդու գործնական կյանքին են վերաբերում. Շուտ բարկացողը հիմարություն է անում. Իսկ իմաստուն մարդը համբերում է, մի փոքր, համբերես, բարկություն չի ունենա, չի լինի և դրա հետևանքները չեն լինի։ Ժուշկալություն է լեզուն սանձելը, բնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող դուրս չգա, Աստված այս պատվիրում է, ամեն մեկս քննենք մեր անձերը, մեր բերանից դուրս են գալիս ապականյալ խոսքեր, ուրեմն մենք մեր անձերը պիտի զսպենք, ժուշկալ պիտի լինենք, պիտի քննենք, միշտ հսկողության տակ պիտի պահենք։ Եվս մեկ համար, Առակաց 21:33, իր բերանն ու լեզուն պահողը, այսինքը զսպողը, իր հոգին նեղությունից է պահում, որովհետև երբ որ բերանիցդ ավելոր խոսքեր են դուրս գալիս, դրանք հետո խնդիրներ են քեզ համար առաջացնում, դիմացինը դա քո առջև է դնում, չէ՞, բայց լավ չէ՞ որ լեզուդ զսպես, պահես, որ այդ խոսքերը դուրս չգան, եւ սա ժուշկալության ընթացք է։ Աստված իր զավակներին երկրավոր բարիքներ է տվել, մեկին շատ է տված, մյուսին քիչ, երրորդին շատ քիչ, բայց Աստված ինչ է ուզում մեզանից, որ ամեն վիճակի մեջ գոհնակ սիրտ ունենանք, որովհետև այս կյանքը միայն անցողիկ 70-80 տարվա մի կյանք է, որ երևույթ է, պիտի անցնի, սակայն իմանանք, որ մենք ունենք հավիտենական կյանք, անվախճան դարեր, երբեք չպիտի ավարտվի, իսկ այս կյանքը շուտով պիտի ավարտվի և գնա, և Աստված մեզ դրել է որպես բարի տնտեսներ, մեր ունեցածի վրա, որպես տնտեսություն, երկու ծայրահեղություններ կան, դրանցից մեկը, որ, որպես բարի տնտես, չվատնենք և չմսխենք, և երկրորդ հակադիր ծայրահեղությունը հետևյալն է, ժլատ և կծի չգտնվենք, և եթե այդ երկու ծայրահեղություններից մենք զերծ մնանք, այս պարագայի մեջ էլ ժուշկալ վիճակ կունենանք, այսինքն անձը զսպող, անձի վրա հսկողություն ունեցող, եվս մեկ համար Առակաց գրքից, Առակաց 21:20, իմաստունի բնականի մեջ ցանկալի գանձեր կան, սա ինչ է նշանակում, եթե մեկը միլիարդավոր դոլարներ ունի հավաքած, հա, թանկարժեք առարկաներ, գանձը դա է, մեզ համար մի գանձ կա, մեր միակ գանձը Տեր Հիսուս Քրիստոսն է, և հոգիով մեր մեջ եկած բնակված, այդ գանձը մենք հողե ամանների մեջ կրում ենք, ապա շարունակում է, իմաստունի բնականի մեջ ցանկալի գանձեր կա, և յուղ է գտնվում, այսինքն ապրելու բնականում պայմաններ, թեև մենք այնպիսի ժամանակների մեջ ենք ապրում, որ ամբողջ աշխարում կարծես կյանքը շատ դժվարացած է, մանավանդ յոթ աշխարհի երկրներում, օրինակ Հայաստանում ահավոր ձևով թանկացել է ամեն բան, ամեն բան թանկացած է, և ամենազայրացուցիչը հետևյալն է, որ մի խավ կա, որ ամեն ինչից օգտվում են, այս յուղ ասածը կարակ, միս, ամեն տեսակի, այդուն նաև կոկորդիլոսի միս, իրենց թույլ են տալի ամեն բան, սակայն հիմնական բնակչունը, որ մոտարապես 60% աղքատություն կա, կարելիությունը չունեն այդ մթերքները ուտելու, և օլիգարխներ, անգամ ազգային ժողովի պատգամավորներ, լպիրշներ, ասում են թանկացումները
աղքատ մարդկանց վրա չի տարածում, որովհետև իրենք միայն կորտոֆիլ են ուտում։ Ուրեմն Աստված իր զավակներին այս կյանքը բնականոն ձևով ընդանալու համար պայմաններ ստեղծում է։ Եվ մեկի համար մի քիչ առավել է, մյուսի համար պակաս, կարևորը գոնակ սրտով ամեն իրավիճակի մեջ Աստծուն փարտանք։ Հիմա վերադառնանք Գաղատացի 5-րդ գլուխ։ Քննեցինք մարմնի եւ հոգու միջև եղած կոնտրաստը, այսինքն հակադրությունը, հակադրվում են Սուրբ Հոգու պատուգը, այդ 9 առաքինությունները եւ մարմնի գործերը։ Սարերի, ձորերի տարբերություն կա։ Լավ, լուծումը ո՞րն է։ Հենց Աստծո խոսքը տալիս է լուծումը, Գաղատացի 5-րդ գլուխ 16-ից 19 համարները։ Միայն թե սա եմ ասում ձեզ. Հոգիով գնացեք եւ մարմնի ցանկությունը պիտի չկատարեք։ Երբ որ գտնվենք հոգի մեջ, ինչպես գտնվենք հոգի մեջ, մենք մեզ ասենք, հոգի մեջ եմ, հոգի մեջ եմ, կլնի այդպիսի բան։ Հոգին, Սուրբ Հոգին գործում է խոսքի միջոցով, միայն։ Սուրբ Հոգին եւ Աստծո խոսքը անկակտելի են, գործակցություն է։ Սուրբ Հոգին Աստծո խոսքից է վերցնում եւ մեր կյանքերի մեջ գործադրության դնում։ Ուրեմն թույլ տանք Սուրբ Հոգուն, որպեսզի ինքը գործի, դրա համար ի՞նչ է պետք։ Աստծո խոսքը իմանանք, ինչ է ասում այս կամ այն պարագայի համար։ Հոգիով գնացեք եւ մարմնի ցանկությունները պիտի չկատարեք։ Վասնզի մարմինը, այսինքն ադամական բնությունը, ցանկանում է հոգին հակառակ եւ հոգին մարմնին հակառակ, եւ սրանք իրար հակառակ են, որ չլա որ ինչ որ ուզենք այն անենք, բայց եթե հոգիով շարժվենք, օրենքի տակ չենք։ Հիսուս ասաց՝ իմ մեջը սկեցեք, ես էլ ձեր մեջ։ Ուզում ենք Աստծո հնազանդվել, իր պատվիրանի մեջ հաստատում պիտի կենանք։ Ուրեմն շատ կարևոր հանգամանք է, եւ մենք այն պիտի հետապնդենք, որ մեր կյանքերի մեջ ժուշկալ գտնվենք։ Անձի դրսևորման շատ պարագաներ կան մեր կյանքերի մեջ։ Զարգացնենք, անշուտ ժամանակ է ուզում դա, բայց կարողանանք ժուշկալ գտնվել մեր կյանքի պարագաների մեջ, ինքնազսված։ Երբ որ այդ բանին հասնենք, դա պիտի ծառայի թե մեր հոգևոր կյանքի առաջընթացին եւ շինությանը, եւ նաեւ օգտակար պիտի լինի մեզ շրջապատող մարդկանց համար։ Անշուշտ որ նախընտրելի է, երբ որ քո շրջապատի մարդիկ թեմպր չունեցող մարդիկ են, այսինքն իրենց անձը զսպող մարդիկ են, իրավիճակների մեջ կարողանում են շուշկալ եւ ինքնազսպված լինել։ Եվ ամենակարևորը, երբ որ մենք այդպես առաջանանք, անհատապես եւ հավաքականորեն, այս ամենի մեջ պիտի փառավորվի մեր Տերը, եւ մենք պիտի լինենք հասուն հավատացյալներ։ Չենք ուզում հասուն լինել, կատնակերպ մնանք միշտ, իհարկե որ ոչ։ Ուրեմն զարգացնենք մեր մեջ ժուշկալությունը եւ կյանքի բոլոր իրավիճակների մեջ գտնվենք ինքնազսպված, self-control ունեցող անձնավորություններ, եւ թող փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Տեր օրհնի իր խոսքը սիրներ եւ ձեզ բոլորիդ, ամեն։